Աշոց խոշորացված համայնքի 6 գյուղեր տանող ճանապարհն է։ Գեղատեսիլ բնությամբ դատարկվող ձորի գյուղեր, որոնք 30 տարում այդպես էլ զարգացման ծրագրեր չունեցան։ Աշոցքի ձորի գյուղեր տանող ճանապարհը սկսվում է այստեղից, այս ցուցանակով, որի վրա միանգամից 6 գյուղերի ուղղություն է նշված, ինչն արդեն վկայում է այդ բնակավայրերի կտրված լինելու մասին։ Գյուղեր տանող ճանապարհը հաղթահարող մեքենաներն անընդհատ շարքից դուրս են գալիս։ Այս հոզերը ճանապարհի ահավորին այդ վիճակի ժողովուրդը հենց զուտես ճանապարհից ելնելով դաժե արտագաղթենք, այսպես կարամ ասել։ Ամեն օր քաղաք ու կանքերակ ներգապային թե այս մի քաղաք կաշխատում գնալ գալով 100 կիլոմետր ամեն օր։ Ուտպես իմ նման շատ մարդիկ որ նամանավանդ ծմերը вообще ահավոր էստեղ։ Ձորի գյուղերից ամեն օր Գյումրի գնալ գալը լուրջ փորձություն է վարորդների համար։ 6 գյուղերից 5-ում խանութ չկա։ Գնումներն անում են Աշոցքից կամ Գյումրիից։ Այս գյուղերը բոլորն էլ նույն ճակատագիրն ունեն։ Անլուծելի խնդիրների պատճառով դատարկվում են։ Սալուտ գյուղում օրինակ 17 ընտանիք է մնացել։ Բնակիչը դատարկ տներն է ցույց տալիս, որոնք տարիներով փակ են։ Այս բնակարանը, որի ժամանակի ընթացքում ծնողները հիմի չկան, ունեցել է 9 տղա, 9 եղբայր էին գյուղում։ Հիմի բնակարանի դուռը փակ է, տարվա ընթացքում մի անգամ գալիս հանդիպում իրենց ընտանեկան օջախի հետ են գնում։ Այն վերևը 90-ական թվականներին մուտուլու խավար տարիներից ընտանիքներով, տղաներով, երեխեքով տեղափոխվել են Ռուսաստանի Դաշնություն։ Օրինակ, մի նաղդի դերությամբ իմ տեղը Սխոպան է։ Ով չմնենցավ թողա կերտա։ Մարդիկ այս գյուղերը լքում են հիմնականում աշխատատեղ չլինելու եւ բնակլիմայական պայմանների պատճառով։ Այս գյուղերը պետական հոգացության մեծ կարիք ունեն, ինչը չկա, իսկ նրանք, ովքեր չեն հեռացել, զբաղվում են գյուղատնտեսությամբ, ռոռոկման ջուր չկա, գյուղտեխնիկան բերում են հարևան գյուղերից։ Հաց քաղն էլ, խոտ քաղն էլ մեծ խնդիր է։ 10 օր չէի գրավ դու գտնի կաբե։ Կողքից ստից ընդից խնդրելով, յալվարով էլի պետք փողը տաս, բայց մի ադմ չէ, մի 5 անգամ է յալվար կգնես, որ այդ գործը դրան։ Դեստարի ծախսը խոդեժանը լավ է։ Հացերընդ է անասնապահությունը, բայց սրանից մի 2 տարի առաջ որ մի հակը տուկը 2000 դրամ էր, դա արդեն ոչ թե գյուղատնտեսությունը լավ էր, այլ մինուս գնացինք մենք։ Սալուտում վարելահողերի հազիվ 20-30%-ն է մշակվում։ Անցած տարի հիմնականում ցորեն են ցանել, գարի ու վարսակ։ Ստացած բերքը, ասում են, ծախսերը չի էլ փակել։ Իրենց եկամտից դժգոհ չեն մեղվապահները, բայց մեղուներից ստեղծած բերքի մի մասն էլ գյուղացունը չէ։ Հարևանությամբ անտառներ են, որտեղից արջերը հաճախակի են հյուր գալիս։ Արջը եկավ, մարտիկի շիրով հարևանից պետակները շուրջ տվավ կերավ, խմեց մնացածն հետ արավ գնաց իրան, իշկանոր պետք էր։ Գյուղացիներն են պատմում, որ նախկինում արջը բնակավայրերին չէր մոտենում, հիմա հակառակն է։ Վարուժան Խաչատրյանը անտառապահն է, ասում է գայլ աղվես վայրիխոս շատ կա անտառում, իրեն հաճախ են հանդիպում։ Ձորի գյուղերի հրաշք բնությունը զբոսաշրջային մեծ ներուժ է համայնքի համար, այս մասին բազմից է խոսվել, բայց այստեղ տուրիզմը զարգացնելու ծրագրեր չեն եղել եւ չկան, իսկ այստեղով անցնում է թռչկանի ջրվեժտանող ճանապարհը։ Կարինե Կազարովա, Վահագն Վարակյան, Գալա հեռուստաընկերություն։